Նախ ուզում եմ ասել, որ մանդատի վայրդերման հետ կապված գործընթաց չի ավարտվել և ես ես պահին ձերծ կմնամ անդրադառնալու այդ հարցին, գուցե դրանք անդրադառնամ հաջորդ օրերին, բայց մի փաստ կուզեմ ձեզ արձանագրել, որ անցած ամիսներին մենք Արսեն Ջուլֆալակյանի հետ ունեցել ենք զրո քննարկում և Արսեն Ջուլֆալակյանը կարող էր այդ հարցերը բարձրացնել և մենք հնարավոր է, որ այդ քննադատության, կոնկրետ քննադատության մի մասը ընդունենք և շտկումներ անենք, մի մասը բացատրենք, որ իր ընկալումներում և իր, այսպես ասած, դիրքորոշումներում այն փաստերը, որոնք դրա հիմքում են, չեն համապատասխանում իրականությանը։ Մենք նման քննարկում չենք ունեցել, այդ հարցերը չեն բարձրացվել իմ հետ քննարկումներում, ես խմբակցությունում ունեցել եմ հանդիպում խմբակցության հետ մոտարապես 1 կամ 1.5 ամիս առաջ, այդ հարցերը չեն բարձրացվել և ես հիմա այդ, այսպես ասած, ընդհանրական հայտարարությանը չեմ ցանկանա անդրադառնալ։ Երբ որ լիներ նման քննարկում և երբ որ լիներ կոնկրետացում, անպայման այդ հարցադրումներին կլինեին պատասխաններ, էլ եմ ասում, նույն խմբակցության հետ քննարկման ժամանակ եղել են հարցադրումներ, որոնք եղել են օբյեկտիվ, ընկալելի, և դրանք անպայման արտացոլվել են մեր ուրեմն գործունեության մեջ և նույն օրենսդրական փոփոխություններում, նույն կառավարության որոշումներում, նախադպրոցական կրթության մասին օրենքը մենք մի փաստաթուղթ ենք տարել ազգային ժողով, բայց ազգային ժողովի պրոֆիլային հանձնաժողովի հետ քննարկման արդյունքում այն զգալի բարելավվեց։ Վերջերս 2015 թվականի համապատասխան որոշման, որ մենք պատվավճարներ ենք տալիս մարզիկներին և ուրեմն ամսական վճարներ ենք սահմանում, Արտակ Մանուկյանի առաջարկն է ներգրավել և փոփոխությունը տեղի ունեցել, այսինքն նախարարությունը այդ առումով, նույնիսկ հաշվի առնելով աշխատանքի ծավալները, որոնք կան, պատրաստ է համագործակցել մեր գործընկերների հետ, կարող եմ ասել, որ չնայած աշխատանքի ծավալին մենք հիմա ավելի շատ ենք այդ ուղությամբ դրական քայլեր անում և համագործակցում ազգային ժողովի մեր գործընկերների հետ, էլ եմ ուզում շեշտել, որ այդ առումով քննարկում չի եղել և ես ընդհանրական դիրքորոշումներին չեմ պատասխանի։